Դերասանուհի Աննա Հարությունյանը շարունակում է Միքայել Պողոսյանից բաժանվելուց հետո սիրային հրապարակումներ անել։ Այս անգամ լուսանկարեր հրապարակել դրանից ավելացնելով ռոմանտիկ գրառում։ Հավելենք, որ վերջին շրջանում Աննան պարբերաբար գրառումների լուսանկարների տեսանյութերի միջոցով ակնարկում է, որ սիրահարված է։ Աննան նաև անդադար խոսում է այն մասին, որ նոր կյանք է սկսել։ Վերջերս էլ նա Instagram-յան սթորիեր հրապարակել, որ ինքից գրել էր. «Վերածնվեցի»։ Հիշեցնենք, որ երկար տարիներ համացանցում քննարկվում էր Աննա Հարությունյանի և Միքայել Պողոսյանի սիրավեպը։ Այս առիթով Աննան ոչինչ չէր մեկնաբանում։ Այս թեմայի առնչությամբ երկու կողմն էլ մեկնաբանություն չէր տալիս, սակայն չէր դադարում միասին ներկայանալ հանրային վայրերում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։